Լենա Նազարյան։ Շնորհակալություն, Տարեն Մարոյան։ Արդյոք հանձնաժողովը կքննարկի ընդդիմության հայտարարություններն ու գործողությունները, որոնք եղել են հակասական, իրարամերժ, ապակող նորոշող, միտված են եղել մեկ օրվա լրահոսում երևալու և տարբեր անհարմարություններ գրող մարդկանց բարեհաճությունը վայելելու համար։ Մասնավորապես ասվել է ընդդիմության կողմից, որ պետք է փակել Իրանի և Իտալիայի սահմանը, հետո ասվել է, որ կարանտինի անվանումը կխանգարի, որ սահմանները բացվեն։ Առաջարկվել է, որ խորհրդարանը չաշխատի, հետո բողոքել եք, որ խորհրդարանում դիմակ պետք է չկրեն պատգամավորները։ Ասվել է, որ անհրաժեշտ սահմանափակումները կարող են կիրառվել այլ իրավական ակտով, բայց դեմ եք քվեարկել կարանտին սահմանելու որոշմանը։ Երկրում արտակարգ դրություն է սահմանված եղել, բայց եղել են բողոքի ակցիաներ, երբ վարակվել են պատգամավորներ և ոստիկաններ։ Մարդկանց ազատել են աշխատանքից և պետությունից պահանջել սոցիալական օգնություն տրամադրել։ Արդյոք հանձնաժողովը քննարկելու է ընդդիմության վարքագիծը, արդյոք գնահատելու է ընդդիմության վնասակար ազդեցությունը համավարակի հաղթահարման գործում։ Շնորհակալություն Տիկին Նազարյան հարցի համար։ Ուրեմն ասեմ հետևյալը, ըստ էության հարցը կապ չունի ներկայացված որոշման հետ, բայց կպատասխանեմ, ուրեմն հարցի մեջ արդեն կան գնահատողական դատողություններ և նաև խեղաթյուրված տեղեկատվություն։ Ուրեմն, երբ որ ասվել է Իրանի սահմանը փակեք, Իտալիայի չերտները փակեք, դա հենց այն պահին պետք է արվեր, երբ որ Հայաստան էին գալիս վարակակիրներ, իսկ Հայաստանում դեռ չկային վարակակիրներ։ Երբ որ ասվում է այսօր արդեն, մարտ ամսից հետո, սեպտեմբեր ամսին, երբ որ ասում է սահմանները բացելուն պետք է քայլեր ձեռնարկելու, սահմանները բացվեն, արդեն այլ իրավիճակ է, հետեւաբար պետք է սահմանները բացվեն։ Ես չեմ հիշում ընդդիմադիր որևէ պատգամավորի, որը ասած լինի, որ խորհրդանում չպետք է դնել դիմակներ, այլ ընդհակառակը ասվել է հետևյալը, որ ազգային ժողովի նախագահը չի կարող պատգամավորին հեռացնել նիստերի դահլիճից, եթե պատգամավորը դիմակ չի կրում։ Ինչպես տեսնում եք, այդ պատգամավորը այդ օրվանից մինչև այսօր չի գալիս նիստերին այդ պատճառով, բայց բանավեճը դրա մասին է եղել։ Հետևաբար այդ տեղեկությունը, որ հիմա դուք հրապարակում եք, դա իրականությանը չի համապատասխանում։ Ինչ վերաբերում է վնասական գործունեությանը ընդդիմության, հանձնաժողովում դուք իմ քայլը խմբակցություն ունենալու է 7 անդամ, եւ ցանկացած հարց, որ դուք առաջարկեք, քննարկվելու է, եթե իհարկե այդ հարցը վերաբերվում է նոր կորոնավիրուսի COVID-19-ի տարածումը կանխելու, այդ վիրուսի դեմ պայքարի, համաճարակի հետևանքների մեղման կամ վերացման ուղղությամբ Հայաստանի Հանրապետության կառավարության և պարետատան իրականացած միջոցառումների արդյունավետությանը, ինչպես նաև արտակարգ դրության ժամանակահատվածում մարդու իրավունքների հիմնարարությունների սահմանափակումների արդյունավետությանն ու իրավաչապությանը։ Եթե այդ հարցերին առնչվի, հանձնաժողովը կորոշի, բայց դուք ունեք մեծամասնություն նշված հանձնաժողովում և ձեր ձեռքում է ըստեյության, ինչ հարց կբերեք օրակարգ, ինչ հարց կքննարկեք, ինչպես կորոշեք։ Շնորհակալություն։ Լենա Նազարյան։ Շնորհակալություն, ես իմ գործընկերներին կտրամադրեմ բոլոր այն փաստերը, որոնք հավաքել եմ այս ամիսների ընթացքում ընդդիմության գործունեության հետ կապված։ Ես ունեմ փաստեր, որ ընդդիմությունը այնքան իրարամերժ, հակասական և ապակողմնորոշող տեղեկություն է հայտնել հանրությանը այս ընթացքում, որ առավել շատ վնասել է համաճարակի հաղթահարմանը, քան նպաստել։ Շնորհակալություն Տիկին Նազարյան, ուղղակի երբ որ մենք ասում ենք ընդդիմությունը, պետք է նաև ասենք, թե ում նկատի ունենք։ Հայաստանի Հանրապետությունում ըստ սահմանադրության կանոնակարգ օրենքի, բացի իմ քայլը դաշինքի, բոլոր ուժերը Արդարադատության նախարարության կենտրոնական մարմնի պետական ռեգիստրում գրանցված բոլոր ուժերը հանդիսանում են ընդդիմություն։ Այսինքն այդ բոլոր ուժերի գործողությունների հետ կապված, հայտարարությունների հետ կապված, խնդրեմ, որ հստակ անվանումներով տակ այդ տեղեկատվությունը, որ իմանանք այդ ով է խանգարել համավարակի դեմ պայքարին, եւ երբ որ ասում եք ընդդիմություն, իմանանք ում նկատի ունենք, որովհետեւ կրկնում եմ, բացի իմ քայլը դաշինքից, բոլոր քաղաքական միավորները այսօր Հայաստանի Հանրապետությունում հանդիսանում են ընդդիմություն։ Շնորհակալություն։